Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, Միասնական Տեղեկատվական Կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Այսօր ներկայացնենք նախև առաջ օպերատիվ իրավիճակը, ինչպես արդեն հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը, ողջ սահմանագոտու երկայնքով հիմնականում եղել է հանգիստ, թեթևակի, այսպես կրակոցներ հրաձգային զենքերից, ոչ կանոնավոր, ոչ մեծ քանակի, բայց դրանից ռոպեներ անց պաշտպանության բանակը, ինչպես գիտեք, հայտարարեց, որ Արցախի պաշտպանության բանակի հոբ ստորաբաժանումները խոցել են հերթական ադրբեջանական անթրջող սարքը, այս անգամ ևս օրբիտեր 3 տեսակի եւ բաղկամասերը նկարներով հստեղության ցուցադրեցին։ Մեր վիրավորների վիճակը շարունակում է մնալ նույնը, հիմնականում վիրավորներն են դրական դինամիկա, բացի մեկից, որի վիճակը նախորդ հայտնել էինք ծայրահեղ ծանրը։ Ճիշտ է, կրակոցները, հրետակոծությունները կարծես թե դադարել են կամ տևական ժամանակ դադարել են, բայց տեղեկատվական տիրույթում շարունակում են ամենատարբեր ապատեղեկատվությունները, ամենատարբեր կերծ հաշիվներից, օգտատերերից, անուններից, խուճապների տարածում, գնահատականներ եւ այլն։ Ես նորից ու նորից հորդորում եմ մեր գործընկերներին զերծ մնալ, գնահատականներ տալուց, հատկապես նկատում եմ նման միտում, որ այսպես ընդհանրացնող եզրակացություններ ենք շատ տալիս, ինչ տեղի ունեցավ, ինչպես տեղի ունեցավ, չգիտեմ, ինչ վերցրինք, ինչ կորցրեցինք, ով հաղթեցով պարտվեց, հարգելներս խնդրում եմ, դրանց ժամանակը չի, վաղ է այդ մասին խոսելը, սպասենք պաշտոնական տեղեկություններին և ձեր չտանք էսպիսի ծավալուն կոմենտներ։